Վստահ կարող ենք արձանագրել, որ Արցախցին ամուր է եւ դեր իր հայրենիքին։ Հայդա Հայաստանի Գերագույն Մարմնի ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյանն է եզրակացնում արցախցիների հետ հանդիպումից հետո։ Դիմադրություն շարժման անդամները 3 օր անցկացրել են Հայկական Երկրորդ Հանրապետությունում հանդիպել քաղաքական ուժերի, Արցախի ազգային ժողովի բոլոր խմբակցությունների, պետական կառույցների ներկայացուցիչների եւ պաշտոնաթող նախագահների հետ։ Հայաստանում շատ-շատ կարևոր էր Արցախից հնչող արձագանքը, ու կա եւս մի կարևոր հանգամանք։ Արտաքին աշխարհում շատ հաճախ մերոնց հետ հանդիպումներում 1-2 ամիս առաջ գոնե դեսպանների բանի մակարդակով ասում են, լավ, բոլորը համաձայն են խաղաղություն, դուք ինչ եք ուզում, Արցախցին համաձայն է, Հայաստանի իշխանությունը համաձայն է, ժողովուրդը համաձայն է, եւ այս դիմադրության շարժումը, Արցախի ցնչած ձայնը, նաեւ ինքը լուրջ ճիչ էր ամբողջ արտաքին աշխարհին, որ այդ վիճակը չի կարա, որովհետև հակառակ դեպքում իշխանությունը փորձում էր ծածկը դմփոցանել, ասել կարգավիճակի հարց չկա, բան չկա, բոլորը համաձայն են խաղաղության, մարտունից սկսած մինչև Հայաստանի մարտունի ու շամշատ։ Անդիմադիր պատգամավորներն Արցախի խորհրդարանականների հետ այցելել են Ասկերանի, Մարտակերտի եւ Մարտունու շրջաններ, զրուցել բնակիչների, տեղական ինքնակառավարման մարմինների ղեկավարների հետ։ Առանձին քննարկում են անցկացրել նաեւ Ստեփանակերտի քաղաքապետարանում մայրը քաղաքի ղեկավարության աշխատակազմի կրթական ու մշակութային հաստատությունների տնօրենների մասնակցությամբ։ Օրվա իշխանությունները Հայաստանում պատկերացնում են, որ Արցախի արձում ինքնորոշման իրավունքից նշաձող պետք է իշեցվի, ու մի հատ էլ ամենավերջին հայտարարությունն էլ էր, որ այլևս ոչ թե կարգավիճակի շուրջ պետք է հարցը, այլ զուտ իրավունքների։ Այսինքն, այս եթե իրավական տերմինով ցած կոռեկտ փորձեմ արտահայտվել, միջազգային հանցանքների ժողովածուի հեղինակները, օրինակ Շտեմարան կարելի է ակազմել, դրանք պետք է իրավունք ու անվտանգություն ապահովեն Արցախայության համար։ Առհասարակ դա նաև այն անգրագիտության դասավորումներից է, որ մարդիկ չեն պատկերացնում Արցախի հարցը ոնց է առաջացել առհասարակ։ Դիմադրություն շարժումն առավել համահայկական ու ընդգրկուն դարձնելու համատեքստում առանցքային տեղ ունի Արցախի Հանրապետությունը, ընդգծել են հանդիպումների ընթացքում։ Շատերի համար տպավորություն կա, որ սա մենակ հիմա Արցախի հարցն է դրված, այսինքն այդ սուր Արցախի գլխին է, բայց իրականության մեջ ով իրադարձությունն հետևում է, ու նույնիսկ այն միջին վիճակական քաղաքացին, որ մի քիչ անալիտիկ հնարավորություններ, հմտություններ ունի, հասկանա, որ սա նաև այսօր Հայաստանի խնդիրն է դառել, որտեղ խոցելության առումով անհանգիստ չի, որ Սյունիքը շատ ավելի լավ վիճակում է, քան Արցախը, անվտանգային ու մնացած բաղադրիչների մասով։ Այսինքն իրականության մեջ սա դարել է գոյության պայքար։ Պայմանավորվել են Հակառակ Հայաստանի իշխանությունների Արցախի հետ ողջամիտ ու պատշաճ փոխգործակցության բացակայությունը, պետք է իրականացվեն համատեղ ծրագրեր ու փոխայցեր։ Ալիսա Մելքոնյան, Երկիրն այսօր։